գեղարվեստական բան է արել։ Մի տղեկ։ Եվ այսօր էսի ծնունդն է, եկեք։ Արա մի արեք, էսի մեղք եք բերում ձեր ընտանիքների վրա, ո՞նց է ոչ։ Քահանային չեք կարող։ Հարգելի, սա լսեք, Մայր Աթորի Սա Աստծո տունն է, եղբայր։ Եվ յուրաքանչյուր ոք իրավունք ունի ներս մտնելու, առավել Ուրեմն ևս ձեզ խնդրում ենք, ձեզ խնդրում ենք, ժողովուրդ ջան, ճանապարհ տալ, քահանան մտնի եկեղեցի ծեսը կատարելու համար։ Ով ա, ով է, դուք եք որոշել։ Սա Մայր Աթորի Հայաստանյան Առաքելական Սուրբ Եկեղեցու տարածքն է։ Ինչ ա, դուք ով եք, ասեք, ներկայում։ Ես Արա Զորաբյան եմ։ Ես ձեր դուք եմ։ Ուրեմն Ես է Վրեժ Խաչիկյան եմ, եղբայր։ Լսեք, մի վայրկյան, Վրեժ, լսեք, հարգելի, լսեք։ Ուրեմն, խոչընդոտեք, որպեսզի մենք մտնենք եկեղեցի։ Չենք մտնելու։ Դե ձեր անունը ասեք, իմանանք ով է մեզ արգելում։ Չեմ ասում, ինչ ես ուզում։ Հանգիստ, բարի, մի ագրեսիվ մի խոսեք, հանգիստ խոսեք։ Ձեր հետ նայեք, հարգանքով դուք այս ամեն ինչը գիտակցում եք, ինչ եք ասում։ Գիտակցում եք։ Հա։ Դե ձեր անունը, ազգանունը ասեք, Մի որպեսզի բան մենք էլ ասեմ, իմանանք։ հիմա մենք ուզում ենք մտնենք եկեղեցի։ Ձեր անունը չեք պատասխանում։ Ձեր տներն անունը։ Ոստիկանության Փոքր Դավիթ Մարկոսյան։ Մարկոսյան։ Այո, Իսկ ձեր պաշտոնը կասեք, որ ոստիկանապետ տարածքը։ Թալինի, թե Այո, Թալին։ Թալինի։ Հիմա պարոն փոխոստիկանապետ, հիմա մենք ուզում ենք մտնենք եկեղեցի։ Այդ հարցը ինձ Դա ում տամ։ Չէ, ում տամ, ասեք։ Չէ, ում տամ։ Ոստիկան եք, դուք պարտավոր եք։ Դուք պարտավոր եք ապահովեք ու նախականխեք հանցագործությունը։ Ծեսի կատարումը խոչընդոտելը հարգելիս հանցագործություն է։ Հանցագործություն Գիտեք։ է, դուք պատշաճ հաղորդեք։ Եթե կա Ուրեմն ես դիմել եմ ոստիկանությանը, որ պատշաճ ապահովեն։ Ես ասում եմ, Ինչի՞ չեք ապահովում։ Ապստեր Ինչ եք անգործություն կասական կարգը ապահովում։ Ես պաշտոնապես Իսկ եթե դիմել եմ, տենում ես խախտում Ես դրա դուքով եմ խոսում, հարգելի, դուքով եմ խոսում։ Ես էլ եմ դուքով խոսում։ Եթե կա խախտում, դիմեք պատշաճ հաղորդում ներկայացրեք։ Այսինքն, Այսինքն ես ասում ես դիմել եմ պատշաճ ապահովեք, մենք մտնում ենք եկեղեցի։ Ոստիկաններ եք, պարտավոր եք պատշաճ ապահովել։ Ինչի՞ չեք ապահովել։ Ձեր աչքի առջև ինձ հիմա հանցագործն է տեղի ունենում։ Ոստիկանության պետին եմ դիմել։ Գրավոր դիմել եմ, ասել նամակն, ասել իմ լիազորագիրը։ Էս իմ լիազորագիրը, հարգելի։ Ասել եմ պաշտոնական։ Այսինքն փողոցում որ հանցագործությունն է տեղի ունենում, դուք տեր եք սենց դիտում, հա։ Դες գալիս եք, սենց նայում եք, Հա, ինչ չէ, չէ, արգելում եք, որ մենք մտնենք։ Վրեժ ջան, մի րոպե տնես, էլի, Հանցագործությունն է տեղի ունենում, դուք թուղթ եք կարդում, ինչ թուղթ եք Կարդա, կարդա, ոչինչ։ Մի վայրկյան, սպասեք, Գարեգին, սպասեք։ Չէ, չէ, սպասեք։ Խնդրում եմ, Վրեժ, Վրեժ, մի վայրկյան, խնդրում եմ, Բարև ձեզ։ Պարոն Հակոբյան, մենք դիմել ենք ոստիկանության պետին, պաշտոնական գրության, ներկայացրել ենք սեփականության վկայականը, լիազորագիրը։ Մի քիչ մեր մշտական կնայեք, ասում մի քիչ միշտ ազատ։ Ուրեմն նսեք ասեմ, ծեսի կատարմանը խոչընդոտելը դա հանցագործություն է, քրեական օրենսգրքի 209 հոդվածով նախատեսված։ Ոստիկանությունը պարտավոր է կանխի հանցագործությունը։ Ուրեմն հենց հիմա մենք եկել ենք, քահանան, հոգևոր հովիվը, ուզում ենք մտնենք, ծեսը կատարենք, ծեսի կատարումը խոչընդոտում է։ Եվ ոստիկանությունը, որին պաշտոնապես գրել եմ, փաստերը ներկայացրել եմ, հիմա էլ դուք ներկա եք այստեղ, ձեր ներկայությամբ, ձեր աչքի առաջ հանցագործություն է կատարվում։ Չէ, չէ, դուք չէ, այստեղ ենք խոսում։ Ինչ է դու։ Հասկացա։ Չէ, պարոն Հակոբյան։ Պարոն Հակոբյան։ Հիմա ներկայացա, ձեր գործընկերը Ուզում եմ ասեմ, դու ներկայացրեք։ Ա, ներկայացեմ, դուք էլ այստեղ եք, հենց հիմա տեղի ունենում հանցագործություն, ինչի՞ չեք պաշտպանում։ Մենք ներկայացրեք, մենք քննարկենք, ձեզ կպատասխանենք։ Այսինքն ինչ պատասխան։ Հիմա եթե լսեք, մեկը մեկին ուզենա սպանի, դե ասեք դիում գրեք։ Եթե ուզում է սպանի, ակնհայտ է դա։ Ակնհայտ է, հիմա ակնհայտ է, հարգելի։ Մենք է ասում ենք, Հարգելի, ակնհայտ է, պաշտպանեք, ուրեմն նույն հաջողությամբ Հայաստանյան Առաքելական Սուրբ Եկեղեցու իրավունքները։ Ինչ եք, ինչ եք անում։ Քաղաքացիներն եկել ծիսակատարության մասնակցելու համար։ Հիմա ծիսակատարությունը խանգարում են։ Չեն խանգարում, մեր քահանան կկատարի։ Դե ուրեմն թողեք մտնենք, եթե չեք խանգարում։ Մի րոպե, մի րոպե, մենք մեր ծիսակատարությունը կատարենք, հետո դուք Դուք կատարեք, դուք հետո կհասկանաք Աստված ոնց է սա կատարում։ Դուք ով եք։ Բնակիչը։ Պապս տեղ է ծնվել, հեչ կարևոր է։ Կարևոր է։ Հեչ կարևոր չէ, եկեղեցի մտնելու համար դե Ուրեմն հարգելի, դուք չեք կարող փակեք մեր ճանապարհը։ Ես քո ճանապարհը չեմ փակում։ Ոստիկանություն, ապահովում եք մեր Ուրեմն չեք մտնելու, Դուք եք ստեղծել, հա։ Որոշում եք, ոստեղ ժողովրդով կանգնեցիք։ Հակոբյան, Այսինքն քաղաքից եկե հասել եք թաղին, մեծ կապ։ Մեծ կապ։ Ալին կամ աշտարակ գոյություն չունի, մի րոպե, հա, իսկ չի ժողովուրդ։ Դրա համար ոստիկանությունը ստեղ է, որ քաղաքի խափանին նմանվի միջադեպերը։ Դրա համար Այսինքն ոստիկանությունը, հիմա այսօր լսեք, Հայաստանյան Առաքելական Սուրբ Եկեղեցու սեփականությունն է։ Եկեղեցու քահանան ուզում է մտի ծես կատարի, խոչընդոտում է, դուք էլ եկեք անելիք ինչ։ Առաջ անգամ է, որ ժամը 8-ին ծես են։ Մենք հասարակական կարգ ենք եկել պահպանում։ Իսկ դու առաջին անգամ չէ՞ եկել եք սենց առավոտյան սենց խանգարում եք ծես։ Առաջին անգամ որոշել, որ մենք ծես անենք, եկել։ Դուք չեք էլ որոշում ծեսել։ Դրա համար կասել։ Մենք կարևոր է իմ Կարևոր է, ես իմանում եմ, հաճելի է։ Ոստիկան, Դերն է, բոլորիս, դրա համար բերեք, Ես ձեզ խոսք եմ տալիս, նայեք, բոլորը պատասխանում են։ Ինձանից լսեք։ Պարոն Հակոբյան, այս ամեն ինչը, իհարկե, այս ամեն ինչը անցնելու է։ Հավատացեք, բայց այս ձեր արածը, ձեր անգործությունը եւ Աստծո առաջ, եւ մարդկանց օրենքի առաջ մնալու է։ Այդ ասում ասում եմ։ Մենք ստեղ ենք, որպեսզի հասարակական կարգ պահպանվի, Ապավեն քահանան մտնի եկեղեցի։ խախտումներ Խախտում է սա, քահանան չթողնի եկեղեցի, խախտում է արդեն։ Դե ապահովեք թող մտնի։ Ես պահանջում եմ ապահովեք քաղաքացի որպես եւ մայր աթոռի ներկայացուցիչ պահանջում եմ ապահովեք թող մտնի։ Կապահովենք, դու գնաց էստեղ, մենք կապահովենք։ Ես ձեզ չեմ, դուք եք Եղբայր, հələ ապահովեք պարոն Հակոբյան, Երբ որ առաջ ոնց դու քահանային չթողեցիք մտնի եկեղեցին, նույն ձևը Ուրեմն ես իմ արածի համար պատասխան կտամ, դուք չեք։ մենք էլ մեր արածի համար։ Պարոն Հակոբյան, ապահովեք մտնի եկեղեցի։ Մենք հեսա կհասկանանք ինչ ինչ ասում։ Չէ, ինչ հենց հիմա հասկանալի բան է, Հենց հիմա հասկանալու բան չի։ Պարզ է, Հասկանալու բան չի։ հասկանալի Այդ որտեղ է գրված, որ դուք կարաք խոչընդոտեք, որ քահանան չմտնի, իսկ հիմա մի խառնվեք։ ու քո արածի պատասխան Ես կտամ պատասխան։ չես կարող։ Իրանք ով։ Իրանք ով։ Իրանք ով են անում։ Հարգելի, քահանան մեր հայրն է։ Հարգելի, քահանան Տեր Հայկն է։ Ուրեմն լսեք, քահանա չի, քահանա Տեր Հայկն է։ Մի րոպե, դա դուք քահանա է թե քահանա չի։ Դուք եք որոշում, դուք եք որոշում։ Ես Չէ, դու ես որոշում։ Ես չեմ որոշում։ Որոշողը որոշում է։ Հանգստացեք։ Խոսում ենք մի Ուրեմն եթե ինքը քահանա չի, դա չգիտեմ իրավական կարգավիճակով է որոշում։ Ուրեմն լսեք, ես ձեզ ներկայացուցի լիազորագիրը, ներկայացուցի դիմումը։ Հասկացա, դուք ներկայացրեցիք եւ դիմումը, եւ լիազորագիրը։ Դուք Դե ապահովեք։ առավոտյան եկել եք, որպեսզի նա այստեղ ծես չանի, չէ՞։ Չէ, ոչ։ Ծես, լսեք, հարգելի, քահանան Տեր Հայկն է, ինքն է ծես անում։ Հասկացա, միամիտ տեսակ առավոտյան իրար եկավ բոլորով Հարգելի, ուրեմն լսեք, մենք եկել ենք, որ Տեր Հայկը, ուրեմն լսի, որովհետև Տեր Հայկն է ծես անում։ Մի խառնվեք, մի խանգարեք, մի խառնվեք։ Պարոն Զորաբյան, Հələ ես ձեր հետ դուքով եմ խոսում, լսիով չեմ խոսում, խնդրում եմ դուք էլ։ Հələ մի րոպե, ժողովուրդ, մի ջրա հետ գնացեք, հա։ Ասեք, տեսակետում լավ եք ասեցիք, լսի։ Խնդրում եմ մի որ Լավ, լսեք, լավ, լսեք։ Հիմա դուք առավոտյան, սենց միամիտ 30 հոգով հավաքվում Նա կներկա, նա կներկա, ձեր անունը։ Գնդապետ Պետրոսյան։ Դու պաշտում եք ասել։ Այո, ոստիկանության գվարդիայի հասարակական կարգի ապահովման եւ հասարակական անվտանգության ապահովման վարչության պետ։ Ուրեմն պատահաբար 30-ով հայտնվեցիք, հավաքվեցիք, կներեք, ու իմացաք, որ այստեղ ծես ա լինելու, եկաք, որպեսզի ծես անեք նույն ժամին։ Հարգելի, լսեք։ Եկա որ ծեսը խանգարեն։ Չէ, դու խանգարում ես։ Ուրեմն Տեր Հայկն է, Տեր Հայկն է այստեղի քահանան։ Տեր Հայկը երեք, ուրեմն լսեք, Տեր Հայկն է երեք, Հələ թողեք խոսեք։ Բոլորդ հետ գնացեք, հա։ Ինչ հետ գնացեք։ Ժողովուրդ հետ գնացեք։ Երևանից եկել ինչու ես ասում։ Հիմա ասենք դուք որ Երևանը գալիս եք Թալիշ։ Լսի, Դու քո կյանքում երբևէ ծեսի մասնակցել ես, Խաղաղությամբ հետ գնացեք։ Հանգիստ հետ գնացեք։ Մեր նպատակը հենց տենում եք հիմա Ուրեմն այս լսեք, հատվածում ուրեմն լսեք, դուք հիմա ասել չեք անում, ոստիկանությունը հիմա։ Ուրեմն հենց հիմա համագործակցելով այն իրավախախտումների, որոնք խախտում են իրանք։ Դուք իրանց հետ հանցակից եք, իսկական։ Մյուս քահանային Հանգիստ հետ գնացեք, ընդհանրման մի տարեք, всё, հանգիստ։ Հանգիստ հետ գնացեք, մենք մեր ծեսը կանենք, դուք ձերը, Աստված կորոշի որ տանում։ Հանգիստ հետ գնացեք։ Հիմա պատմում չի։ Ուրեմն լսեք, դուք ձեր գործառույթները չեք Հետ գնացեք, ժողովուրդ։ Դուք ձեր գործառույթները չեք կատարում։ Ու սա ամոթած է Մի ասել։ րոպե, իմ Ամոթած գործառույթը է առաջինը ոստիկանեն առաջինը նայ։ Ոչ, մեր խնդիրը նայ, որպեսզի Դուք եք որոշում։ Բայց դուք էլ չեք որոշում։ Ուրեմն լսեք, հետո ես կարողանում եմ այստեղ որոշեմ, որտեղ լիազորված եմ։ Ձեռքը ո՞ց ասացիք։ Ինչ լիազորված։ Լիազորված Ո՞վ է եմ։ լիազորված։ Ձեր փաստաթղթերը ցույց տալիս, ձեր լիազորված։ Դրանը կասեք, Դուք ով եք, Արմեն։ Արմեն։ Արմեն, անունը։ Շո, հանգիստ հետ գնացեք։ Գրիգորյան Արմենը։ Որտեղ եք աշխատում, Արմեն։ Դուք որտեղ եք աշխատում։ Ես փաստաբան եմ, դուք որտեղ եք աշխատում։ Ես էլ Գրիգորյան Արմենը եկել եմ ծեսի, եւ եկել եմ Դուք ծեսի։ համակարգի աշխատող եք, դուք էլ եք ոստիկանություն։ Բայց Հանգիստ հետ Հիմա Արմեն մի տարեք, էլի։ Կարևոր չի։ Գնա ուրիշ տեղ։ Հիմա որ դուք ասում եք, դուք եկել եք, հա, հանգիստ, հանգիստ։ Դուք հիմա բոլորը Հիմա որ դուք ասում եք, որ մենք Տեսեք, դուք բոլորը խոչընդոտում եք։ Եթե ստեղծես արդեն ընթանում է, այսինքն պետք է ընթանա, դուք եկաք, եթե ճիշտ է։ Հիմա իրանք այդպես Որ մենք շուկա ենք։ Հարգելի, լսեք, եկեղեցու ծեսերը որոշում է եկեղեցին։ Ուրեմն լսեք, Ով է որոշում։ Նրանք ասեք ով է որոշում։ Եկեղեցին է որոշում։ Եկեղեցին ով է, շենքն է որոշում, ով կոնկրետ ով է որոշում։ Կտրիչ Ներսիսյանն է որոշում, հա։ Լսեք, ուրեմն ինչ ասում Կտրիչ Ներսիսյանն է որոշում։ Ով է եկեղեցու ծեսը, ով է որոշում։ Վեհափառը կտրիչ չի, վեհափառը, վեհափառ հայրապետ։ Չի որոշում, չի կարող որոշել։ Կտրիչ Ներսիսյանը չի կարող որոշի, ինքը որոշելու իրավունք էլ չունի։ Պարոն Զուրաբյան, հիմա դուք եք բերել եք Գնացեք մի խանգարեք, դե Թադեն է այստեղ ծես անում, եկել եք, Այսինքն բերել եք իհարկե բերել եք, ասեմ որ ես երա ինչ է խանգարում։ Ես պարին եկեղեցու տարածքում եք գտնվում։ Ասում Դուք եմ եկել եք եկեղեցու տարածքում, եկեղեցու ներկայացուցիչ Մենք թույլատրում մտնեն եկեղեցի։ Մենք հասարակական կարգ ենք պահպանում։ Մենք բացատրեցի, որ հասարակական կարգ ենք։ Եկեղեցու Այդ նման ներկայացուցիչ միջադեպեր, որպեսզի հանկարծ բախումը չվերացվի, դրա համար ոստիկանությունը ստեղ է։ Թե ծիսակատարություն կներեք, ով է կատարում, ով չի կատարում։ Դա ոստիկանության խնդիրը չի։ Ոստիկանությունը չի միջամտում, թե ով կատարի ծիսակատարություն կամ ով ժողովուրդը ուզի ծիսակատարություն կատարի։ Եկեղեցու ներկայացուցիչ կանգնած հավատավոր Մենք էլ ենք եկեղեցու ներկայացուցիչ։ Այս հավատավոր ժողովուրդը եկեղեցու Այսինքն եթե Ով է վարչական խորհրդի ղեկավարը, ով է։ Ես եմ ճանապարհական թեմի վարչական խորհրդի պատասխանատուն։ Եթե հիմա խնդիր են լինի, Բայց ես առաջ Այն ասում է, այ, մի տարեք սադրանքի, մի տարեք լարման։ Մի տարեք Քո հավատավոր ժողովուրդ։ Ասում մի սադրեք, վարչական խորհուրդ կա, մի րոպե Արագածոտնի թեմը կա, ունի վարչական խորհուրդ։ Եվ պաշտոնակատարը թեմի